Բարև ձեզ։ Այսօր կխոսենք մի շարք ժեստերի մասին, որոնք հաճախ ենք հանդիպում։ Սկսենք կրկախառնությունից։ Կրկախառնության ժամանակ մարդկանց մեծամասնությունը կարծում է մեջքին թփթփացնելը դա ջերմ հարաբերությունների մասին է վկայում, բայց դա նշանակում է, որ մարդը ցանկանում է դադարեցնել կրկախառնությունը։ Այս ժեստը կատարում են նաև ըմբշտամարտիկներ եւ ցանկանում են իրարից բաժանվել։ Ովքեր չեն սիրում կրկախառնվել, բայց շրջապատողների պահվածքը իրենց թույլ չի տալիս չկրկախառնվել, այս ժամանակ շատ հավանական է, որ նրանք մինչև կրկախառնվելը ձեր քոթում թփթփացնեն։ Կուզիկություն կուզիկանում են հիմնականում տխուր ժամանակ, դա խոսում է մարդու ընկճվածության, թերարժեքության բարդույթի եւ դեպրեսիայի մասին։ Եթե մարդը կուզիկացած է, ապա ոչ դուք եք հետաքրքրում նրան, ոչ էլ ձեր ասածը։ Նրա ձայնը ցածր է հնչում, քանի որ ներքին օրգանները սեղմված են։ Թևքի վրայի երևակայական փոշին թափ տալը։ Եթե մարդը հավանություն չի տալիս իր տեսակետը եւ չի ցանկանում իր տեսակետը արտահայտել, հաճախ նա սկսում է թևքի վրայի երևակայական փոշին թափ տալը։ Այս ժամանակ սովորաբար նրա հայացքը ուղղված է լինում ներքև եւ մանր շարժումներ է կատարում ձեռքով։ Եթե նույնիսկ նա ձեզ լիակատար համաձայնություն հայտնի, բայց նրա ժեստերը մատնում են նրա չհամաձայնությունը։ Եթե այս ժեստը տեսնում եք կատարում է զրուցակիցը, ապա բացեք ձեր ձեռքերի ափերը եւ առաջ հակվեք եւ նրան հարցրեք. Ես տեսնում եմ, որ դուք ուրիշ կարծիք ունեք։ Ինչ եք մտածում դուք այդ մասին եւ հետ հակվեք։ Տեսանելի պահելով ձեր ձեռքերի ափերը։ Այս ժամանակ շատ հավանական է, որ ձեր զրուցակիցը սկսի ճշմարտությունը ասի։ Ուսեր թոթոփվելը։ Այս ժեստի միջոցով մենք փորձում ենք պաշտպանել մեր խոցելի պարանոցը։ Այս ժեստը հաճախ անկիտակցորեն ենք անում, օրինակ երբ թիկունքում անսպասելի ձայն ենք լսում կամ ինչ որ բան մեզ թվում է, որ մեզ վրա է ընկնում։ Այս ժեստը նաև անում ենք այն ժամանակ, երբ անցնում ենք մարդկանց առջևով, ովքեր նայում են ինչ որ տեսարան կամ լսում են ելույթ ունեցողին։ Այս ժամանակ մենք կսկվում ենք, որպեսզի փոքր եւ աննկատ երևանք։ Երբ երկար ենք պահում ուսերը, դա խոսում է անվստահության մասին, իսկ երբ կարճատև է տևում, դա նշանակում է չգիտեմ, ինձ համար միևնույն է, չեմ կարող ասել։ Ձեռքերի կոնքերին դնելը, սա գերիշխելու եւ գործողություններին պատրաստ լինելու ազդանշան է։ Այս ժեստը հաճախ նկատած կլինեք, որ երեխաները ծնողների հետ վիճելիս ցեն անում կամ մարզիկները մրցումներին սպասելիս։ Այս ժեստը նշանակում է, որ մարդը կարող է պաշտպանել իր տարածքը եւ նույնիսկ հարձակվել։ Շատ կարևոր է ուշադրություն դարձնել կոնտեքստին եւ նախորդած ժեստերին։ Օրինակ, պետք է ուշադրություն դարձնել կոճակներին։ Եթե կոստյումի կամ վերարկուի կոճակները արձակած չի, նշանակում է ճնշվածության եւ անվստահության մասին է խոսում։ Իսկ երբ արձակված է, դա կարելի է նույնիսկ ագրեսիա համարել, քանի որ մարդը ցուցադրում է իր անվախությունը։ Այս ժեստը նաև կատարում են մանեկենուհիները, որպեսզի տպավորություն ստեղծվի, որ հագուստը ժամանակակից, ինքնավստահ եւ առաջադիմական մտածողության կանանց համար է նախատեսված։ Նրանք հիմնականում մի ձեռքն են դնում կոնքին, իսկ մյուս ձեռքով ուրիշ ժեստ են կատարում։ Սովորաբար, երբ կանայք ձեռքերը դնում են կոնքերին, նրանք մի փոքր ճկվում են, որպեսզի կոնքերը ավելի լայն թվան, իսկ իրանը նեղ։ Քանի որ լայն կոնքերը պտղաբերության նշան է, տղամարդկանց համար դա գրավիչ է։ Սիրայտնած ծեսերի ժամանակ տղամարդիկ եւ կանայք հաճախ են օգտագործում այս ժեստը, որպեսզի ուշադրություն գրավեն։ Այս ժամանակ մարդու մարմնի չափերը մեծանում են տեսողական առումով եւ նրան չնկատելը շատ դժվար է լինում։ Կողբոյի կեսվածք, գոտու տակ մցրած բթամատեր կամ գրպաններում դրած բթամատերը։ Այս ժեստը հիմնական տղամարդիկ են օգտագործում, որպեսզի ցույց տան իրենց պարտականությունը եւ ագրեսիվությունը։ Եթե տղամարդ օգտագործում է այս ժեստը, նշանակում է, որ նա ոչ ոքից չի վախենում եւ կարող է պաշտպանել իր սեփական տարածքը։ Այս ժեստը կարելի է մեկնաբանել այսպես. Ես իսկական տղամարդ եմ եւ կարող եմ գերիշխել։ Այդ պատճառով է, որ եթե ցանկանում են տղամարդիկ դուր գալ կանանց, այս ժեստն են կատարում։ Կանայք շատ հաստատեպ են կատարում այս ժեստը։ Եկեք քննարկենք մի քանի նկարներ։ Այս նկարում իրար դեմ հանդիման չեն կանգնած, այլ մի փոքր շրջված են եւ անկյուն են կազմում։ Երկուսի ոտքերը թուլացած են եւ կարող ենք այստեղից ենթադրել, որ նրանք անկիտակցորեն գնահատում են մեկը մեկու։ Շատ քիչ է հավանական, որ նրանց միջև կշտություն տեղի կունենա։ Նրանք կարող են այս վիճակով հանգիստ խոսել, բայց իրավիճակը հանգիստ անվանել չի կարելի, քանի դեռ նրանք այս ժեստերը չեն փոխարինել բաց ժեստերի։ Այս նկարում արդեն նրանք դեմ հանդիման են կանգնած, լայն բացված ոտքեր եւ գոտու տակ մցրած մատներ։ Այդ ամենից կարելի է ենթադրել, որ նրանց միջև ուր որը կշտություն տեղի կունենա։ Ադոլֆ Հիտլերը
Հաճախ էր ձեռքը դնում կոնքին, որպեսզի իշխող եւ ուժեղ երևա, բայց նրա ցախ ձեռքը չէր կարողանում չպաշտպանել իր մի ամորձին։ Այս ժեստը հակասական ժեստ է, մի ձեռքով ցույց է տալիս իր ուժը եւ իշխանությունը, իսկ մյուս ձեռքով պաշտպանողական դեր է կատարում։ Եթե հավանում եք տեսանյութը լայքեք, բաժանորդագրվեք ալիքին եւ սեղմեք զանգակը։ Հաջողություն եմ մաղթում։